Et martnitz geriz mankatani. Ինչա ուզում ինձնից։ Տարուց ավելա հայտնվելա ու կաթիլ կաթիլ ուղեկցում է ինձ դեպի մահ։ Ինչ անեմ դիկին, ինչ անեմ, որ հանգամանքներն էսպես են դասավորվում։ Ինչ անեմ, որ ես իմ աղջկան եմ ուզում գտնել։ Ինչ անեմ, որ աղջկաս գտնելու այդ մեծ ցանկությունն իմ մեջ ծնելա երկրորդ խորենիչին։ Երկրորդ խորենիչին, ով պատրաստ աղջկան գտնելու ճանապարհին կործանել ամեն ինչ, տրորել զգացմունքներ, եթե նույնիսկ դուք հայտնվեք իմ ճանապարհին դիկին։ Չէ, ես ինձ կկշեմ։ Համորքուր։ Ժորիկ, ինձ շատ շտապ պետք է հանդիպել են բժշկի հետ հորդ ընկերոջ։ Բան, ձյաց Ռուբենի հետ։ Հա, Ժորիկ, կարող ես կազմակերպել մեր հանդիպումը։ Մորքուր, ինչ ա եղեց, հավը տանեմ, քեզ լավ չես զգում, լա ասա տենամ որտեղ ես։ Ժորիկ, ես լավ եմ, մատ կարող ես զանգել իմանալ, երբ ա իրան հարմար, որ հանդիպենք, ես կսպասեմ քո զանգին, լավ Ժորիկ։ Այսօր ես կստանամ ինձ այսքան տարի հուզող հարցի պատասխանը։